Հակառակորդը սկսել է հրթիռակոծել Ստեփանակերտը, ժամը 16:52-ին հայտնեց պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը։ Դրանից առաջ Շուշան Ստեփանյանը բարի գալուստ դժոխք վերտարությամբ գրառում էր արել, նշելով, որ պաշտպանության բանակի տեղեկություններով կեսօրին մոտ Ադրբեջանի զինված ուժերը մարտադաշտ նետելով ռեզերվային ուժեր և մեծաքանակ ռազմական տեխնիկա, ներառյալ տանկեր և հրետանի, լայնամասշտաբ հարձակում են սկսել Արցախի և Ադրբեջանի միջև շփման գծի հարավային ուղությամբ։ Հակառակորդի կողմից անտեսվում է նաև Իրանի Իսլամական Հանրապետության տարածքի անվտանգությունը, մեթոդաբար և շարունակաբար ոչնչացվում են հակառակորդի մեծ աթիվ կարողություններ։ Արցախի նախագահի խոսնակն էլ նշել էր, որ պաշտպանության բանակի հուժկ ու հարվածների արդյունքում թշնամին ունի կենդանի ուժի և զինտեխնիկայի զգալի կորուստներ։ Իսկ ժամեր առաջ առաջնագծի հարավային թևով ձեռնարկած լայնամասշտաբ գրոհը վերջին ապարդյուն փորձերն են, ինչ որ արդյունքի հասնելու համար, ամուրենք կանգնած, գրել էր Վահրամ Պողոսյանը։ Ադրբեջանի սկսած լայնամասշտաբ գրոհի վերաբերյալ հայտարարությամբ է հանդես եկել նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ Այս գործողությունը տեղի է ունենում Թուրքիայի արտգործնախարարի Բաքու այցի ընթացքում և ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահ երկրների արտաքին գործերի նախարարների հայտարարությունից ժամեր անց։ Արցախի պաշտպանության բանակի կողմից գործի են դրվել անհրաժեշտ բոլոր միջոցները հարձակումը ետ շպրտելու համար։ Հետևանքների ամբողջ պատասխանատվությունը կրում է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, հայտարարել է պաշտոնական Երևանը։ Կրկին ադրբեջանական կողմի ապատեղեկատվության մասին։ Հակառակորդը շարունակում է կեղծ տեղեկություններ տարածել, թե իբր հայկական զինված ուժերը հրետակոծում են Ադրբեջանի խաղաղ բնակավայրերը։ Շուշան Ստեփանյանն արձագանքեց. Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է միջազգային հանրությանն ու սեփական ժողովրդին մոլորության մեջ գցելու իր գործելակերպը։ Հայտարարում ենք, որ Ադրբեջանի ուղղությամբ որևէ զինատեսակից կրակ չի վարվել։ Արցախի նախագահի մամուլի խոսնակը նոր գրառման պարզագանքեց, մենք էլ պետք է թիրախավորենք ադրբեջանական խաղաղ բնակչությանը դիտարկումներին։ Բացառված է նման քայլի դիմենք, նշել էր Վահրամ Պողոսյանը։ Մի պարզ պատճառով, որովհետև մենք թուրք չենք, բայց գիտենք, ոնց կարելի է ջարդել նրանց ահաբեկչական բանակին։ Իսկ մեր կողմից այն հրթիռային հարվածները, որ հասցվում են խոշոր քաղաքներում տեղակայված թշնամու ռազմական օբյեկտներին, դեռ հրապարակման ենթակա չեն։ Պատերազմից հետո, եթե կուզեք, մի ամբողջ սերիալ կցուցադրենք։ Ընդամենը կարող եմ ավելացնել, որ դրանց հետևանքով ոչ միայն վնասազերծվել են թշնամու ռեզերվային մեծաքանակ ուժեր, այլև արդեն 2 օր է դեպի Բաքու ձգվող մայրուղիներում մեծածավալ խցանումներ են։ Հետգրություն, հուսով եմ չեք ենթադրում, որ դեպի ճակատ են գալիս։ 9 տևած թեժ մարտերից քաղաքացիական ենթակառուցվածքներին Ադրբեջանի հասցրած ուժգին հարվածներից եւ ընդհանուր լարված իրավիճակից հետո Արցախում այսօր առավոտը խաղաղ էր բացվել։ Արցախի ղեկավարը նշել էր, որ պատերազմական իրավիճակին հատուկ պայմաններում արդյունավետ են գործում նաեւ պետական կառավարման բոլոր օղակները։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։